երբ սահմանին կռիվ էր, այս զինվորներն իրենց մտքում գծում էին հայրենիքի պաշտպանության քարտեզը։ Յուրաքանչյուր գծագիր մի հերոսի պատմություն է, կյանք տվողների ու կյանք փրկողների խաչմերուկում էլ որոշվում էր նրանց ճակատագրերը։ Մնքած ընկերների մոտիկ շատ ոգեհարազատ մարդիկ էին, իմ ղեկավարներն էին, որոնց կորուստի համար ես շատ ինձ ցավում մինչև առեսօր։ Ընկերների կորուստը ապրելուց հետո Էմիլ Թամոյանին կրկին ապրելու ուժ են տվել նրա երեք զավակները։ Այդ պահին ես աղջիկս եմ տեսել, ճիշտ ասած, ինձ աղջիկս օգնեմ։ Հետո գիտակցել որ պիտի պայքարեմ, էլ որ չթուլանամ, արդեն է վիճակի չէր, ոտքի վրա չէի կանգնում։ Ազգացողություն ենա, ինչ որ մի բան պակասնում։ Գյումրու քրեական հետախուզության ավակ օպեր լիազորը պայքարում էր ամենաթեժ կետում, Շուշիում։ Մեր ժողովրդը պատրաստ ենք պաշտպանելու ամեն ինչով, ուղղակի մի բան ինձ ստեղծվեց ամեն ինչ, որ չհասցրեցինք։ Մենք արդեն վերակաշխավորում ենք, որ դիրքեր կբարձրանանք, Շուշի են կենտրոնում։ Վիրավորումը պայթուն եմ զգացել, երևի չգիտեմ ինչեր, կամ պիլոտնիկ էր, կամ լորա էր։ Կողքին կանգնած ընկերների շնորհիվ է, որ արթնացել է հոսպիտալում ու նոր կյանք է ստացել։ Դե մեկս մեկիս համար ամեն ինչին էլ պատրաստ ենք, կյանքել էին վիրավորված, դե որ քանի որ ծանր է, օգնեցին, շկուտ գցին։ Վիրահատությունն անցկացնում է Ստեփանակերտում, բայց արթնանում է Գորիսում։ Մոտ 1.5 շաբաթը ինչ այցելում է հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոն։ Անցնում է ֆիզիոթերապիա, ասեմնաբուժություն, ինչը պրոթեզան այնքելին։ Ես աշլիկ եմ, ասին այդ պրոթեզներով դրվի, շարժողական պրոթեզը, ասին ներվան իմպուլսների հետ ահագին օգուտը կարող ես շարժել ձեռքը, տաստակը, գրիչել կարաս վերցնել ձեռքը։ Անցյալի նպատակները մնացին հետևում, առջևում նոր երազանքներն են։